Նինոցմինայի շրջանի Սաթխագյուղի ճանապարհն ասֆալտապատվում է։ Ամեն տարի եղանակային պայմանների բարելավման հետ շրջանում եւ քաղաքում իրականացվում են շինարական աշխատանքներ։ Հիմնական շեշտը դրված է քաղաքից գյուղեր տանող եւ գյուղամիջյան ճանապարհների բարեկարգմանը։ Այս տարի անմխիթար եւ անբարեկարգ վիճակում գտնվող ճանապարհներից որոշվեց ասֆալտապատել Սաթխայի դեպի Գերեզմաններ տանող ճանապարհը։ Այսօր տեղում ընթանում են նախաասֆալտապատման աշխատանքներ։ Ավազի առաջին շերտը հավասարաչափ փռելուց հետո այն հարթեցվում էր հատուկ տեխնիկայի միջոցով։ 2 օր էինք կյանտանա աշխատանքները, ու հույսով ենք, որ շուտով կավարտվի, քայլենք մաքուր ասֆալտապատ ճանապարհի վրա, ու հետագայում պլաններ կա, մյուս ճանապարհները նույնպես պետք է վերանորոգվի, ասֆալտապատվի, Փառք Աստծո, սա նորմալ հունի մեջ է, նորմալ կյանտանա, շնորհակալություն բոլոր այն մարդկանց, որ մեզ աջակցեցին, օգնեցին մեր ղեկավարությանը, շատ շնորհակալ ենք, ամեն ինչ ընթացքի մեջ է, սա լավ դել է։ Գերեզմունները գերթաղուղ ես ճամփալու, այսօր վերջը մինչև գերեզմուններն է, հայմիոր գսարքեն տոր գերեզմունները, թե չէ ստե ջուրը գկայնի, ժողովուրդը ասնիլ անգամ չի գինա, հիմի Փառք Աստծո, լավ է, ոչինչ, իսկ գորեղա փերգություն գալի ժողովուրդը, բերձնիկ է դերդի, դիկ մի դերդ մի ուր, մի էց դերդի իրենա, իսանը սաղ նեղ էր, լենցուսին մարդիկ է, լավ գործ էր, սաղ իսանը քար էր աղջիկ ջան, իդի գետման անհենար էր, մի մաշինամ հազիվ կացներ ասկան եմ դեղը, իստեղ պացին, քանդեցին, հանեցին, քարիր է դարան, լավ էր, լավ։ Սաթխագյուղի բնակիչներն իրենց գողնակությունը հայտնեցին երկրի կառավարությանը, մեր շրջանի վերադասին և գյուղի ներկայացուցիչներին, այն բանի համար, որ պետության կողմից նախատեսված ծրագրի մեջ է ընդգրկված նաև իրենց գյուղի ասֆալտապատումը։ Այս ճամփան, այս մեր ճամփան, այս մոր ցենտրալնի ճամփանը, սաղ գերզմնոց է ստեղը, անընդհատ ժողովուրդը երթուկալը շատ է, ճանապարհը սարսափելի վատ է։ Հիմի Փառք Աստծո հերվանուց է սկսեցին ենելը ճշնած, սարկելը չէին իրեն, հիմի սկսեցին ենել որ վերջացնի, ասֆալտը դպերեն ենել, պերեն որ վերջացնի, սաղ գյուղինա, շարջանինա, սաղ էստիս գերտանը կուկան, անընդհատ բոլոր սանի հանգուսյալ ունենք, անպայման ամեն ինչում գերտանք, էստեղ մանգալոր Ասիասը գելու դերսակ ավտոներ է, կուկան գորակայն ենք այն, հայ մերուս աստանում եկել է մարդիկ է, կուկան, իրենց հարազատներում կուկան, պետին գստան, չէ ճանապարհը շած ապրին կազմակերպողները, շինողները, եվ որ այսեք ինքերավ, որ անպայման ադի ճամփան շինստվիտի, եվ մեր գյուղապետը շատ տապից եղա, մալադեց, երիտասարդ տաղա է, շատ հոյակապ կա աշխատ է, վեր ամեն ինչը գյուղին համար կին է, այդիկ լավ ալնի։ Առաջի հերթին ես Սատկայի բնակիչ եմ, ինստեղ եմ ծնվել, ինստեղ եմ մեծացել, ինստեղ տարիք սարել եմ, ես խորին շնորհակալություն կհայտնեմ մեր կառավարությանը և քաղաքապետին, որ շրջանի բոլոր գյուղերում ասֆալտապատի ենք է, ճանապարհը գտնվում մի խան այնպիսի վիճակում, որ անասունները գնում էին, գալիս էին, մեքենաները գնում, գալիս էին, շատ դժվար էր, հիմի կառավարությունը նախատեսել է ասֆալտապատել, որը բարելավում է մեր երթուղականությունը, մեքենաների, մարդկանց շարժը, շատ լավ է հիմա, այն ինչ որ առաջ էր, այսինքն մի տարի առաջ կամ ամիս առաջ, շատ վատ էր դրությունը, հիմա արդեն կառավարությունը այնպիսի ծրագիր ունի, որը կատարում է գյուղատնտեսական բոլոր ճանապարհները վերանորոգում են, հարթում են, սարկում են, մի խոսքով էլի, նույն բանը մյուս գյուղերն է, նույն բանը քաղաքապետը, որ հիմա շրջանում է խոսքը, շրջանին բոլոր փողոցները մաքուր, լավ, նում շնորհակալություն եմ հայտնում ես իմ գյուղի անունից կառավարությանը, քաղաքապետին մեր, որ այսպիսի գործեր են ընդունել, հիմա ջուրն են բերում,
գյուղը զարքանագը, հա, արդեն ջուրը հասնել հասնիկը մի ջուր ունինք, մեկ էլ Սաղամոյից են բերում, որը պիտի բարելարվի գյուղի ընդհանուր ջերի մակարդակը գյուղի տնտեսության համար։ Տարեստարի բարեկարգվում և ասֆալտապատվում են գյուղամիջյան ճանապարհները, լուսավորվում փողոցներ և կատարվում բազմաթիվ այլ աշխատանքներ գյուղերում ապրող մարդկանց կյանքը բարեկեցիկ դարձնելու համար։ Այսօր Սաթխա գյուղի հասարակության համար ամենաառաջնային հիմնախնդիրներից մեկը լուծվեց։ Ճանապարհը, որ նրանց համար համարվում էր կենտրոնական փողոց, այսօր բարեկարգվում է և դառնում հեշտ երթևեկելի։